Կառավարության նիստին զուգահեռ Բաքում անհետ կորածների ծնողներն ու հարազատները բողոքում էին իրենց երեխաներին պահանջում։ Այս օրերին իրենց դարդուցավը զավակներից անտեղյակությունն ու փրկի չէր, մի հատ էլ պատկան կառույցներն այս մարդկանց հունիցանում են իրենց լրությամբ։ Առավել ժողայնացած են հատկապես անհետ կորածի կարգավիճակ տալու համար։ Հիասքանչ օրենքների համաձայն առանց ճշտումների միանգամից տալիս են զոհվածների ցուցակում, որից հետո երևի օրենքն է գործի դրվում, 3 ամիս հետո դառնում ենք անհայտ կորած։ Մի օր չտեսանք հավաքել այդ կառավարություն նստեր, քնարկել մեր երեխեքի համար ուր են, ինչ են, ինչ են։ Թող մի անգամ հավաքել իր խորհրդարանով, իր ամեն ինչով մեր երեխեքի համար մտածեն, ոչ թե մտածեն իրանց աթոռների, իրանց համար։ Բնայ աշխատողին ասում եմ Փաշինյանից պատասխանում, ես այս մարդուն, ու եթե մենք մի հատ հարցը ասում եք Փաշինյանին ասեք, բայց դուք մեռացեք, արագ գնացեք ձեր տեղը նոր մարդ բերեք դնեք, աշխատեն պատասխան տան, բայց իրանք մնալու են միջև վերջ, պատասխան են տալու մեր երեխեքին մար։ Սա թողեթան մեր երեխեքին գտնեն բերեն։ Ես իմ երեխուն եմ ուզում, թողեթան իմ երեխեքին։ Կարան իրանք իրանց երեխեքին մի ամիս չտենան։ Մենք ստեղ գործ ունենք դրանց ամեն ինչից, մենք խնդրում ենք, թող բերեն մեր երեխեքին։ Կերան արա, սաղից կերան արա։ 40 օրա, նրանց խիղճ չունեն, չեն մտածում ընտանիքների համար։ Թող իրանք իրանց տանեն, ընդեր գերության հանձնեն, իրանք իրանց, այն երեխեքին հետ բերեն։ Այս ընթացքում կառավարության անվտանգությամբ մտահոգները երկու գծով ոստիկանական պատշարեցին։ Ծնողներին այս տեսարանն ավելի վրդովվեցրեց, ումից են պաշտպանվում, ասացին, հետո նաև բախվեցին հենց ոստիկանների հետ։ Զամանիկան էստեղ էր, կստեղ կորած են, արա այդ տեղը։ Արա դարում եք, որոշեք հանգիստ խոսան, բայց չէ կարեմ որոշեք մեզի։ Զամանիկան էստեղ էր, ասացանեք, ոսկին դուք դեռ կայունեք սաղը հանգիստ խոսակ կամ ես։ Զրուններ, արա։ Անհետ կորածների հարազատները պահանջում էին հանդիպում Նիկոլ Փաշինյանի հետ։ Էպիկենտրոնը կապ հաստատեց վարչապետի խոսնակի հետ, հասկանալու արդյոք պատրաստվում են նրանց ընդունել։ Մանե Գևորքյանն ասաց, ակցիայից տեղյակ չէին, այդ հարցով կզբաղվեն։ Կարճամանականց արդեն երկրորդ անգամ մեր հետ հեռախոսազրույցում Գևորքյանը զարմացավ, որ բողոքող քաղաքացիներին ընդունող դեռ չէր եղել, ասաց, արդեն մոտենում են։ Ես արդեն երկու անգամ վարչապետի խոսնակի հետ խոսեցի, ինքը ասում է, որ ձեզ պիտի արդեն լսած լինեին։ Ինչո՞ւ մեկը ձեզ լսեց։ Չէ, չեն լսել։ Չէ, չէ, ոչ ոք չի լսել։ Մանե Գևորքյանի հետ մեր հեռախոսազրույցից մոտ 5 ժամ դրսում ցրտին սպասեցնելուց հետո միայն նրանց հետ հանդիպեց Նիկոլ Փաշինյանի օգնական Նայիրի Սարգսյանը։ Կառավարության ներկայացուցիչը խոստացել է 27 փետրվարի 1-ին հանդիպում կազմակերպել Նիկոլ Փաշինյանի հետ։ Աիդա Կարապետյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։